Ադրբեջանը հանցանք է գործում ոչ միայն հայ ժողովրդի, այլև միջազգային իրավունքի դեմ։ Բաքվում ռազմաքաղաքական 8 գերիներ են պահվում։ Սրանով Ալիևը հասկացնում է, որ ամբողջ հայ ժողովրդին կարող է գերեվարել։ Նա դատում է նրանց, ովքեր պայքարել են իրենց իմպերատիվ բնույթ ունեցող իրավունքը, այն է ինքնորոշման իրավունքը, այն էլ արդեն իրացված։ Ադրբեջանը ճնշում ոչնչացնում է նրանց, ովքեր իրացնում են Արցախի ինքնորոշման իրավունքը, եւ այս քաղաքականությունը շարունակվելու է, վստահ է իրավապաշտպան Լարիսա Ալավերդյանը։ Հանցագործությունը խրախուսվել է Հայաստանի Հանրապետության օրվա իշխանության կոնկրետ կառավարության ղեկավարի պաշտոնը զբաղեցնող քաղաքացի Փաշինյան Նիկոլի կողմից։ Ինքը բացարձակապես ոտի տակ տալու միջազգային իրավունքը, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, օրենսդրությունը, ասել է մի բան, որը իրենից ներկայացնում է սուտ։ Ադրբեջանը պաշտոնապես հրաժարվել է սովետական Ադրբեջանի ժառանգորդը լինելուց, հայտարարելով, որ սովետական Ադրբեջանը ոչ լեգիտիմ միավոր է, որը օկուպացվել է Ռուսաստանի կողմից։ Այդ ինչու է այսօր Ալիևը հղում անում սովետական իրողություններին, այդ թվում այսպես կոչված անկլավներին, եթե այդ պետությունը եղել է ոչ լեգիտիմ։ Եթե Ադրբեջանը, ժամանակակից Ադրբեջանը ճանաչում է այս սովետական Ադրբեջանը ոչ լեգիտիմ միավոր, նշանակում է բոլոր այդ ժամանակվա ընդունված որոշումները լեգիտիմ չեն։ Եվ ինչու հենց էլի Հայաստանն է, այսպես ասած, առաջ կտրովի ինքն է խոսում անկլավների մասին, և Ալիևի բերանում լեզու դնելով, որ մինչ այսօր 8 գյուղեր դեռ օկուպացված են Հայաստանի կողմից։ Օրվա լրահոսի ու հատկապես Վիտալի Բալասանյանի մասին Լարիսա Ալավերդյանը նշեց, եթե Վիտալի Բալասանյանը Հայաստանում է, դեռ չի նշանակում, որ նա անվտանգ վիճակում է։ Հիշեցնենք, որ ԱԱՀ-ն Վիտալի Բալասանյանին հրավիրել է հարցաքննության։ Վիտալի Բալասանյանը եղել ու մնում է Ասկերանի Վիտո, որը հերոսական իր կյանքով մինչ այսօր, ես համոզված եմ, անբիծ ունի կերպար։ Բոլոր այն հնարածին բաները, որոնք եւ Արցախում են տարածվել եւ այստեղ, նա մտել է ադրբեջանցիների հետ բանակցությունների մեջ եւ այլն, կներեք, էլ ձեր այդ ինտելեկտը դրանից ավել չի բարձրանում։ Լարիսա Ալավերդյանը եւ մյուս ադեկվատ գործիչները կասկած չունեն, որ Հայաստանի օրվա իշխանությունները դեռ շարունակելու են զուգահեռ աշխատել Բաքվի հետ նոր աղետների ծրագրով։ Նաիրապայտյան, Վահրամ Ստեփանյան, լրաբեր։